Պարոն Նամիջանյան սրբազան նախապես հայտարարել էր, որ այստեղ են գալու փաթեթներով, որպեսզի մի շարք քրեական գործեր հարուցեն տարբեր կառույցների դեմ, հաշվի առնելով այս դատական համակարգը եւ հսկայից դատախազության գործունեությունը։ Դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Ակնկալիքները զրո են իրականում։ Ակնկալել, որ մարդիկ, որոնք չեն տեսել անցած 6 տարիների ընթացքում այն պետական դավաճանությունների, այն հակապետական գործողությունների իրական դեմքը, իրականությունը, որ այս պահին իրենք կզարթնեն ու կհասկանան, որ դավաճանության մաս են կազմում, ակնկալիքները շատ ցած են։ Բայց դա չի նշանակում, որ բոլոր գործիքները, այդ թվում նաև դատական հայցերը անհրաժեշտ չի օգտագործել։ Դրանք շատ կարևոր են, որովհետև երբ Հայաստանում իշխանության կան հայրենասերները, այս բոլոր գործերը կազմելու են այն հատորները, որոնցով երկար ժամանակ ազատազրկման վայրերում անց են կացնելու Փաշինյանը եւ իր խմբակը, այնպես որ որևէ կապ չունի այս կամ այն գործողությունը այս պահին ինչ հետևանք է ունենում։ Դրանց հետևանքները կարող են լինել որոշ ժամանակ անց եւ դրանք շատ էական են։ Այնուամենայն դեպս այդ արձանագրումները խիստ էական են։ Այսինքն այս պահին ավելի շատ խորհրդանշական։ Ոչ մի խորհրդանշականի տրամաբանություն չկա, սա օրինական գործընթաց է, տեղի են ունեցել հանցագործություններ, դրա վերաբերյալ ներկայացվում է հաղորդում։ Ներողություն։ Շարունակությունը գնդակը, այսպես ասած, դատախազության դաշտում է։ Ներկայացնել մանրամասները ճիշտ ասած չեմ ուզենա, որովհետև պարոն Խուդայանը եւ Սրբազան հայրը իրենց ելույթների մեջ դրա մասին խոսեն, չեմ ուզենա։ Ինչ ակնկալիք ունեք այս դատախազությունից։ Ես արդեն ասացի, որ ես ակնկալիք չունեմ, բայց այնուամենայնիվ հանցագործության մասին հաղորդումները անհրաժեշտ է ներկայացնել, որով ոչ մեկի մտքով չանցնի ասել, թե նման բան տեղի չի ունեցել։